Գյուղացուց դիզվարելիքի գումար հապշտակող ամբաստանյալ Սերժ Սարգսյանը դատական նիստի չի ներկայացել 5 անգամ, քանի որ համավարակի պատճառով պաշտպանների դատարան ներկայացված միջնորդությունները դատարանը, նաև դատախազի դրական կարծիքը հաշվի առնելով բավարարել է։ Սերժ Սարգսյանը 6-րդ անգամ ևս չի ներկայացել դատարան։ Նրա չներկայանալը դատարանը համարել է անհարգելի և որոշել է վերջինիս ծանուցել 7-րդ նիստի մասին։ Ապստամբ ծռերի մեկ անգամ համավարակի պատճառով նիստը հետաձգելու պաշտպանների միջնորդությունը դատարանը նաև դատախազի բացասական կարծիքը հաշվի առնելով չի բավարարել և որոշում է կայացրել նրանց բերման ենթարկել։ Սերժ Սարգսյանի պաշտպանվելու իրավունքը կխախտվի, եթե պաշտպաններից 1.5 մետր հեռավորության վրա նստի, իսկ ծռերը պաշտավոր են նստել նաև առանց պաշտպանների։ Սասնածռերից ներողություն ենք խնդրում Սերժ Սարգսյանի գործի հետ համեմատություն կատարելու համար, բայց հրեղեն դատարանի, դատախազության և իրականացվող խեղ կատակության մասին առավել դիպուկ դժվար է ներկայացնել։ Այս ամենը թեկուս շատ մեծ վերապահումներով ինչ-որ չափով կարող էր վերագրվել իբրև թե Նիկոլ Փաշինյանի իշխանությանը դիմադրող դատաիրավական համակարգի սաբոտաժին, եթե Սասնածռերին բերման ենթարկելու որոշում կայացրած դատավոր Մեսրոպ Մակյանի տվյալ ապօրինի և խտրական գործողության վերաբերյալ Facebook-յան գրառում կատարելու համար Ժիրայր Սեֆիլյանի նկատմամբ քրեական հետապնդում չիրականացվեր։ Նույն Նիկոլ Փաշինյանի անմիջական ենթակայությամբ գործող ոստիկանության հարուցած քրեական գործի հիման վրա։ Այս վերջին հանգամանքը անհերքելի ապացույց է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը ձուլվել է նախկինների հետ և իր բնորոշմամբ վնգստացող դատավորների և իրավապահ մարմինների միջոցով անցել է նախկինների օրոք քաղաքական հաշվեհարդարի նպատակով ծրագրված իրական հեղափոխականներից վրեժ խնդիր լինելու նպատակի իրագործմանը։